Ես ողջունում եմ ձեզ, պարոն Ռալֆ, եւ հրավիրում եմ Մահարթար, որպեսզի դուք էլ ողջունեք մեր երեխաներին եւ ձեր խոսքը ասեք նրանց եւ նրանց ծնողներին։ Համեցեք։ Մենք հայ ենք, չէ՞։ Համաձայնիք, որ մենք հայ ենք, ուրեմն անպայման պետք է իմանանք մեր հայրենիքի մասին։ Լավ, ես ասեմ ձեզ, երեխեք, մենք ունենք հայրենիք, որը կոչվում է Հայաստան։ Այս հայրենիքը միայն Հայաստանով չէ, ունենք Հայաստան եւ Արցախ։ Մեր հայկական հողերն է, որ մենք այսօր ունենք, ու մեր ինքնությունից մաս կկազմեն։ Եվ մենք բնավելի չմոռանանք այդ։ Եվ պետք է միշտ հիշենք, եւ երբ մենք մասնակցում ենք ինչ որ մրցումի, որը կապված է հայրենիքի հետ, որը կապված է մի ծրագրի, որ մեզ սովորացնում է ու ցուցադրելիս թե ինչ կան կարևոր է բավանել բնությունը։ Եվ վայելի գենկանիների գյանքը չէ, ձեր նկարների մեջ ցույց է տալիս, բայց ամենակարևորը միշտ էլ հիշենք մեր Հայաստանի եւ Արցախի բնությունը եւ վայելի գենկանիների գյանքը, այնտեղ էլ շատ կարևոր է, որ պահպանենք։ Եւ մենք այսօր հատկապես ես եկել եմ հայրենիքից այստեղ, որպեսզի շնորհակալություն հայտնեմ եւ շահողներին խրախուսել եւ աշխարհին եւ հատկապես մեր լրիվ հայերին վաստել, որ հայը հայ է որտեղ որ գտնվի, եւ որոնք կասեմ, որ դժվար է հայը մեծանա հայրենիքից դուրս, ես ուզում եմ ասել, որ հայը մեծանում է հայրենիքից դուրս, հայոց աշխարհի մեջ, որտեղ որ հայ կա կոչվում է հայոց աշխարհ, եւ կարողանում է գաբը միշտ պահպանել հայրենիքի հետ, Հայաստանի, Արցախի հետ, եւ պաստը այն է, որ դուք մասնակցեցիք մրցումին եւ շահեցիք, եւ հայրենիքից եկել եք այստեղ, որ ձեզ շնորհակալություն հայտնենք, գոհ ենք, ուրախ ենք ձեզանից եւ նվերներ բաժանենք ձեզ։ Ուրիշ ինչ պետք է անենք, հայրենիքի մասին պետք է սովորենք, չէ՞։ Չէ՞, Սվետլանա։ Չէ՞, փորձենք շատ իմանալ։ Եղավ, շնորհակալություն։ Մենք շնորհակալություն հայտնեմ եւ ուզում ասեմ, որ մեր երեխաները մի քիչ ճամաչում են երևի հոսան հայրենիքի մասին, շատ, որովհետեւ իրանք մասնակցում են մեր հայկական մրցույթներին, եւ ամսի ապրիլի 24-ին մենք պետք է ունենանք մեծ ցուցահանդես, որտեղ մասնակցելու են տարբեր նկարիչներ, ճանաչված նկարիչներ, ոչ միայն հայեր, տարբեր միջազգային ցուցահանդես ալինելու, եւ ուզում եմ ասել, որ մեր երեխաներն էլ են մասնակցելու։ Իրանք նկարում են թեմայով, իրանք նկարում են եկեղեցիներ, ուղղակի այսօր մեր թեման տարբեր է, դրա համար մենք չենք ներկայացրել ձեզ, տաշխիր աշխատանք ներկա։ Շնորհակալություն բոլորին, հատկապես ձեզ, որ եկաք հասակ այսօր այստեղ, շատ հաճելի է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ծնողներին, որ ամեն ինչ անում են, որ երեխաները հայ մեծանան, շփվեն իրար հետ, ընկերներ դառնան, հետո մեծանում են, ամուսնանում են, ինչու օտար ազգի հետ, ինչու հայ չլինի։ Քանի որ այստեղ շատ են մեր կենտրոնի ընկերները, ընկերներից մեկի ես ցանկանում հրավիրել, որպեսզի իր սրտի խոսքը ասի, պարոն Քոթանջանին։ Խնդրեմ, պարոն Քոթանջան։ Շնորհակալություն, երեխաներ, իսկապես տեսանկարները շատ տպավորիչ են։ Միշտ իմացեք, որ ամենատաղանդավորները միշտ հայերն են եղել, կերտող ազգի ենք եղել, նկարել ենք նկարչություն, երաժշտություն, ամեն ինչ ճարտարապետություն ձեր ձեռքերումը, թե ինչպես մեզ կտեսնի աշխարհը, ինչ մենք կտանք աշխարհին, այդ ամենը ձեր ձեռքերում է, եւ ես շատ ուրախ եմ, որ այսօր մեր հետ այստեղ
Պարոն Ֆիրիկյանն է, որ այն մարդկանցից է, որը որ ոգևորություն է տալիս, այն մարդկանցից է, որը հնարավոր է դարձնում այսպիսի ուրեմն միջոցներ, միջոցառումներ, որոնք պատճառ են դառնում, որպեսզի երեխաները էլ ավելի զարգանան, էլ ավելի ճանաչելի դարձնեն այս մշակույթը ամբողջ աշխարհին։ Շատ շնորհակալ եմ, որ եկաք։ Ամենջան, շատ շնորհակալություն նաև ձեզ։ Ինչ ասեմ, իսկապես շատ տպավորիչ է և երեխաները իսկապես տաղանդավոր են։ Շնորհակալություն ձեզ։ Նրանապես ես ցանկանամ, որ մեր ընկերներից Սամվելը իր խոսքը ասի։ Սամվելը մեր Ղարաբաղի քաջ մարդիկներից է եղել և կարծում նրա խոսքը քաջալերում կլինի մեր հետագա աշխատանքներին։ Խնդրեմ Սամվել։ Եվ շատ ուրախ եմ, որ այսօր հինգերորդ տարին է եւ բարգավաճել եմ եւ տեսնում ամենիչը դրոցը դարձել պատկերասրահ։ Եվ ողջունում եմ մեր ռադիոյի Արենիկի ժողովրդը, որ ողջունում եմ մեր այս ըստիկներին, որ իրանք հայ մեծանան, ու ինքը կտեսնի, որ իրոք իրանք հայ մեծանան։ Ապրեք երեխաներ։ Մենք դեռ շատ ու շատ մրցույթներ ունենք, ցուցահանդեսներ ունենք, մենք տիկինյուլան ասեց, որ մենք հիմա պատրաստում ենք ամսի 24-ին միջազգային ցուցահանդեսի, որը կոչվում է The Power of Art and Music Against Genocides, անվանումը անգլերեն ասեցի, որտեղ տարբեր ազգի նկարիչ-նկարչուհիները մասնակցելու, և երաժիշտներ նմանապես, սա մի հետաքրքիր միջոցառումը դինելու այստեղ, սա արդեն 5-րդ անգամ, քանի որ 5 տարի ենք մենք արդեն, ամեն տարի մենք կազմակերպում ենք այդ ցուցահանդեսը մեր Արմեն Զոհերի հիշատակին, և այս անգամ որոշել ենք մեր ուրեմն արվեստագետներով ստորագրություններ նաև հավաքենք ու արկենք բոլոր կարևոր կազմակերպություններ, որպեսզի ուշադրություն դարձնեն մեր այդ միջազգային խոսքին։ Նմանապես շուտով երեխաները մասնակցելու են նորից Հայաստանում կազմակերպած մշակույթի և գիտության նախարարությունը կազմակերպել հեքիաթների աշխարհ ավելի ճիշտ, հայկական հեքիաթների թեմաներով։ Երեխաները շատ ուրախացան, արդեն ով անգամ հայկական հեքիաթների գիրք չուներ, նրանք էլ գնացին այդ գրքերը, որտեղ պետք է լավ ծանոթանան հեքիաթներին, որպեսզի ստեղծեն իրենց երևակայությամբ այդ հերոսներին կամ որևէ մի կոմպոզիցիա, որևէ մի հեքիաթից։ Այնպես որ աշխատանքները շարունակում են, մենք ուրախությամբ ենք անում մեր գործը տիկնիկայի հետ, շատ ենք սիրում թե երեխաներին, թե ծնողներին, մենք մի ընտանիքի պես ենք, որ տարբեր միջոցառումներին մենք միասին ենք։ Անչափ շնորհակալություն բոլորին, անչափ շնորհակալություն, և այժմ կխնդրեմ, որպեսզի պարոն Ռալֆը մրցանակները ուրեմն բաշխի և շնորհավորական խոսքեր ասենք մեր մրցույթը գրաված 3 երեխաներին։ Համեցեք, Լիլիթ, Սվետլանա, Ստելա, համեցեք բեմ արդը։ Համեցեք, Լիլիթ։ Լիլիթ մոտեցիր և եկեք ծափերով շնորհավորենք։ Շնորհավորում ենք ծափերով։ Եվ մեր առաջին տեղ գրաված աշխարհում բոլոր հայ երեխաների, նկարիչ երեխաների մեջ Սվետլանան գրավել է առաջին տեղը, ստամբնեց մեր պատիվը բոլորի համար։ Շնորհավոր ենք Սվետլանան։ Շնորհավոր ենք նորից ծափերով բոլոր երեխաներին։ Եվ մյուսները բոլորը մոտեցեք այստեղ, մոտեցեք մերի, բոլոր եկեք այստեղ։
Մեծ ուրախություն է երեխաների համար, ես պատկերացնում եմ, եթե մենք եկենք, շատ ուրախ եմ, նրանց ուրախությունն եմ պատկերացնում։ Սա այս կապն է հայրենիքի հետ։ Երեխաներ, ինչ պիտի ասեմ, բոլորս միասին։ Մենք ուրախությամբ այսօր ուրախությամբ անցկացրինք այս մի քանի րոպեները, որտեղ թե հայրենիքի շունչն է պարոն Ռալֆը իր հետ բերել, իր ընկերների հետ միասին, թե այս երեխաների ուրախությունը մենք նորից տեսանք, անչափ շնորհակալություն ձեզ, պարոն Ռալֆ, եւ տաստված, որպեսի մեր երեխաները հաճախակի մասնակցեն հայաստանյան տարբեր մրցույթների։ Շնորհակալություն։ Համահայկական նկարչական օր, գունեղ տոն աշխարհի հայ մանուկների համար։ Քո նկարներով դու էլ պատմիր հայրենիքի բնության, բնապահպանական քո մտորումների եւ երազանքների մասին։ Նկարչական մրցույթը սկսվում է հունիսի 1-ից մինչեւ սեպտեմբերի 1-ը հետեւյալ թեմաներով. Իմ երազած կենդանաբանական այգին, ես ծառ եմ, իմ հայրենի բնությունը։ Քեզ սպասվում են բազմաթիվ մրցանակներ եւ անակնկալներ։ Սփյուռքահայ երեխաների բոլոր նկարները հայրենիքում կներկայացվեն առանձին ցուցահանդեսով։ Գլխավոր մրցանակը՝ Այցելություն Հայաստան, մասնակցելու 2011 թվականի Արևորթի բնապահպանական փառատոնին։ Իդեպ Սփյուռքից հաղթողները որոշվում են PayPal քվեարկության միջոցով։ Այնպես որ ակտիվորեն քվեարկիր։ Քվեարկության գումարը կուղղվի Հայաստանում Երևանի կենդանաբանական այգին։ Նկարները տեղադրիր եւ բոլոր մանրամասներին ծանոթացիր 3w.paintingday.sunchild.org/ Նախագիծն իրականացնում է Վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը Vivasel MDS ընկերության աջակցությամբ։ Xpress արվեստի կենտրոնի նկարչական ստուդիոն հրավիրում է սովորելու 6-ից բարձր տարիք ունեցողներին, ովքեր սիրում են նկարել։ Տեսեք, թե ինչպես են ջանում ստեղծագործել մեր ստուդիոյի սաները, ուշադիր լսելով ղեկավարի ցուցմունքներ։ Նկարիչ մանկավարժ Լյուդմիլա Գարայանը, որը ունի բարձրագույն մասնագիտական կրթություն և փորձառություն կերպարվեստում, սիրով է փոխանցում իր գիտելիքները աշակերտներին։ Եվ ինչ իմանաս, գուցե այս սաներից շատերը դեռ իրենց խոսքը կասեն կերպարվեստում, ինչպես շատ ու շատ անվանի հայ նկարիչներ, իսկ այսօր նրանք նորեն սկսել իրենց ճանապարհը։ Ասեմ, որ ուսումնական ծրագրում աշակերտները կսովորեն գծանկարչություն, կոմպոզիցիա, ջրանկարչություն, յուղանկարչություն, կոլաժ եւ նմանապես կմասնակցեն տարբեր նկարչական ցուցահանդեսների եւ մրցույթների։ Սիրելի երեխաներ, դուք էլ կարող եք նկարել։ Այցելեք մեզ եւ մենք ձեզ կօգնենք։